इरेक इरेक खाओने बोरिस में को हासिल होके कना ते मर्द से मिन करुणीर में महाचाल इनास्तुनिंग से मिन महाचाल हले खोखे स्कूचे लिंगल के पहन लल मताने में के यो तारिकान इनकी लला मितारिकान येरिकान से कान गोश्च कानी खोखे के हो पारापन शेरुम मिन गोश्च का मिन पेंच का մտեք նոր մակնոցիկ չկավերացիմ հա իս ինչ էսի երեխաս թոթակա հիվանդության թոթակաստան 35 մանետ 15 մանետել իմ արտիսանա որպես մահացած եմ հիկարոններ եմ նա մահացած 15 մանետ տարանավա նեի կապրի ինչով ապրի մատանին կես սկի ես կարում չէ թամերոխին հատե ճարերի դեղերի հոգսերի քաշիմ հատե փետ հատե կարամ չամ իրունգի մատաղանի քան ես դիզը կասիմ հասե կարամ չում թա մի մաշի փապիրի ինչա պիրի այ շինից կնեն ե լոխենա թուքերի ձերքը ձեքսելիս կանա գոմարչկա ես մեր ես փետ արմի ես ու միլա շատ բաթ արող աղջիկսալա շատ քես բա արող ես խո խանամ մահացածան յետն բերալ ուշաթակ վելա հայաթմը սկորը բենից ընտվալ Ես օրինակ ինքիդամ կարոնչում եմ բենը ես պատկերացնի վեր այս վիճակը ինչ վիճակա դրալակա ծերտ վախնած ամեն ինչը դրվար գոշ կանի ժողովուրդը լոխը պարա ինչ վել անում ան թողում ան բախբախալա ես մին պեն ես օրինակ ստ մին լա պեն չու գտո վերասը մեր պեն ես ուր խանում ես պենը վեսա կոմը չճապատած Լո ժողովուրդը շրջապատ մամի չին, ցախ թորքերն, այս անգին թորք ընդնագը թոր, ես դա հին-հին լապ բենասի, ասի մենք լապ, ստե լապ են կա, չէ, կշերը վեր տոր դրախ կամա, տաստը դերմ կե մամա յախուխեք, բայց թորքերին ի մտում, ես ինքս ասե ենում լար հասեցի ճանապարհի քինալի ես մատաղանիմ կես, մի հատ մաշին, շատ հետաքրքիր մաշին եկալա, վնկացակ հաքեր ճանացմա, Ապա մեշկարմա հայերը խոսե, մեշկարմա ռուսերը խոսե, քենը դեպաշո խոսքամ խսլանջի։ Դա վախացավամ հարևանին ցենտվալ ասամ մենքի մի մաշինա եկան կան ծրալ խոսալ, բայց ինձ թվում է վեր թվում չէ հիսկական իսկ կար ադրբեջանցի էր դա։ Դա ստոխ ապագա չկա։ Դե ինձ էսի պայմանը չունի վերասիմ ուրիշ տեքինի երեխաները զրեցնեն կամ ուրիշ ճապրեն իմ ճկտա գրիս է մհատ լալ մատը կմարը մի դեմեկի կամ ինչ անի մատանի շատ պես պայմանը է ալա մատանի մին գիտեմ ես կարմ չում վեր մինելի մինել համի պենը կարկնվե ես ենը մատը ծերես վեր ես խոխ եք ես մոգ պունց են չխեք են կարծալում է դուս կամ պամեսա շրջապատման ենդի շրջապատման զի շրջապատման հուսկի քինի բեսա քշեցիրը կտրանայի մտածան Դեմենք այսքան բղրը տվալս, այսքան ճահիլնեն կտարալը, դե քմուկին են ինչա, դիսիս կամ շինամաչը մին ճահել չսկտենում։ Մեր շենի մի գյումս դիտունը կան է ճահել կա, մենք մին ճահել չերվա։ Ժողովրդը երկու բանգային կապում մտածում թա, այա, սոր թորք դիլան այն սպալնը թա սաղը մինա, մինա մտածում, ապա բու ես եկտեն բերի կսալող տեն մինել իստիան, մին ես կամը թա, բու ես իր կուտակում նեկա, ես կան զենքեր կա, դե եկ մտածում են, քշերիս ես կանը հատիմ, մեր թրողկոց անիմ երեկ ասող խուխեք, ոյ տանք ես ինչ էլա, մի մաշինակի համ ասում են հայի տանք երյո։ Հասը էլ լույս էրի գիրում չես, ինում հա, ինում չի, սորե սաղորի լույս չելա, ազիս ճան, հասը պատար բաղտա վեր եկալա լույս էրյո։ Հալ ասմացում